Ամանորին ընդառաջ, անհավանական, մեծ, շատ մեծ ձեռքեր Վենուս Էլեկտրոնիկ խանութ սրահներում։ Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ, դիմում եմ ձեզ։ Երեք, մենք տեսանք կրկին անգամ, որ վարչապետի աթոռը զբաղեցրած անձը, երբ որ լրագրողը նրան հարցրեց, ինչու եք հանձնում Սյունիքից հատվածներ և ինչ է իրականում տեղի ունենում, երբ որ նոյեմբերի 9-ին ստորագրված դավաճանական կապիտուլացիոն թղթի մեջ նման բան չկա, նա տվեց ամենազարհուրելի պատասխանը, նա ասաց, որ դա բանավոր պայմանավորվածությունների արդյունք է։ Հարգելի հայրենակիցներ, մենք դեռ չգիտենք, թե վարչապետի աթոռը զբաղեցրած դավաճանը, ով մաս-մաս հանձնում է մեր հայրենիքը, իր կիրթ թուրք ընկեր Ալիևի հետ, դեռևս ինչ բանավոր պայմանավորվածություններ ունի, օրինակ Գեղարքունիքի որոշ հատվածի մասով, օրինակ Մեղրի կարգավիճակի մասով, որի վերաբերյալ առաջիկայում կարծում եմ կլինեն շատ հետաքրքիր բացահայտումներ։ Այս խորհրդարանում ամեն օր և այսօր և միշտ, քանի դեռ այս խորհրդարանը կա, իսկ ես կարծում եմ, որ այս խորհրդարանին մնացել են հաշված շաբաթներ, պետք է քննարկվի ընդամենը մեկ հարց. Հայրենիքը, Արցախը հանձնած դավաճան Նիկոլ Փաշինյանի պաշտոնանկության իմպիչմենտի հարցը և այս խորհրդարանը պիտի քննարկի նոր վարչապետի ընտրության հարց, որպիսի մենք կարողանանք փրկել այն, ինչ հնարավոր է դեռևս փրկել Հայաստանից, և որպիսի, սիրելի հայրենակիցներ, մենք ձեզ հետ միասին չլինենք ականատեսը պատմության այն դաժան էջի, երբ որ կկործանվի Հայաստանի պետականությունը և վաղը, մենք ձեզ հետ միասին պատմության դասագրքերում կմնանք մարդիկ, ովքեր կարող էին կասեցնել դավաճանին, ովքեր կարող էին բռնել դավաճանի ձեռքը, ով ինչ-ինչ ստվերային պայմանավորվածությունները ձեռք բերել իր կիրթ եղբայր Ալիևի հետ։ Սա պատմական օր է և պատմական ժամեր է։ Մենք պիտի բռնենք դավաճան Նիկոլ Փաշինյանի ձեռքը, այլապես մենք կորցնելու ենք Հայաստանի պետականությունը։